Зарандес, Насар, Згаз, Авасарычуна, Кедрон. Պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության տոնի կապակցությամբ զորահանդեսին մասնակից զորքերը պատրաստ են։ Զորահանդեսի ժամանատար գնդապետ Հակոբյան։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Օրենսդիր, գործադիր, դատական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, պարոնայք գեներալներ և սպաներ, զինծառայողներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ։ Շնորհավորում եմ բոլորիս մայիսի 28-ի Հանրապետության օրվա առիթով։ Սա մի տոն է, որ խորհրդանշում է մեր ժողովրդի 400-ամյա երազանքի պետականության ստեղծման ի կատարածումը։ Սա մի տոն է, որ խորհրդանշում է հայ ժողովրդի ժողովրդական զանգվածների սեփական ճակատագիրը որոշելու դեյուրե իրավունքը, սեփական երկրում բարձրագույն իշխանություն լինելու հանգամանքը, որը մեր հազարամյա պատմության ընթացքում նրան տրվել է առաջին անգամ։ Մայիսի 28-ին մենք առաջին անգամ ունեցանք Հայաստանի Հանրապետություն անունով պետություն։ Այդ պետությունը, սակայն, որքան էլ երազած, երկար կյանք չունեցավ, ընդամենը 2 տարի